Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնն այսօր հազարավոր հավատացյալների էր համախմբել Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Վերափոխումը մեր եկեղեցու 5 տաղավար տոներից 4-րդն է։ Վարդապետներն այսօր պատմում ու հիշեցնում են Տիրամոր երկինք փոխադրվելու հիշատակության այսօրը Քրիստոսի հետ ուխտի նորոգման եւ Աստվածամոր բարեխոսությունը հայցելու հրաշալի առիթ է։ Տոնի առիթով բոլոր եկեղեցիներում տոնական սուրբ պատարագ մատուցվեց։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ տոնական պատարագ մատուցեց Հայկազուն arczepiskopos Նաջարյանը։ Սրբազան ավանդության համաձայն Քրիստոսի համբարձումից հետո Աստվածամայրն ապրում է Երուսաղեմում, Հովհաննես Ավետարանչի խնամքի ներքո։ Մայր սրբության եւ առագաստ երանության, տաճար խնդության եւ քաղաք թագավորության, մարդկային ցեղի ճանապարհ դեպի Քրիստոս, հասել է քո ժամանակը փոխվելու այս աշխարհից առ Աստված։ Աստվածորդու համբարձումից 12 տարի անց այս ավետիսով է Սուրբ Մարիամին ողջունում Գաբրիել հրեշտակապետը, որը նաև նրա հղության ավետիսն էր տվել։ Այս անգամ նա կույսին տալիս է երկրից երկինք փոխման ավետիսը, ասելով. «Ուրախ եղիր, Բերգրյալդ, քանզի միածին որդիդ կանչում է քեզ իր մոտ»։ Տիրամայրն այս լուրը հայտնում է իր ազգականներին, բոլոր քրիստոնյաներին եւ առաքյալներին, պատվիրելով, որ իրեն թաղեն Գեթսեմանիի ձորակում։ Մահվանից առաջ Սուրբ Կույսը նրանց է հանձնում կիպարիսե տախտակի վրա պատկերված իր անձեռակերտ պատկերը եւ Տիրոջից խնդրում, որ այն օրհնություն ու դարմանող զորություն ունենա մարդկանց համար։ Ավանդության համաձայն Տիրամոր պատկերը Բարդուղիմեոս առաքյալն իր հետ բերում է հայք։ Հետագայում Անձևյաց գավառում կառուցվում է Սուրբ Աստվածածին եկեղեցի, կուսանոց եւ հոգեածվանք, որտեղ էլ զետեղվում է Տիրամոր պատկերը։ Մենք մարդկային աչքերով նայում ենք մահը, սքո իրականությունը բացարձակ անվերջանալի իրականություն է թվում, բայց երբ քրիստոնյայի աչքերով ենք նայում եւ այն սպասումը, որ Աստված իր մորը փոխադրեց երկինք, մեզ եւս մեկ առիթ է, հնարավորություն է, որպեսզի մենք Տիրոջ մոր բարեխոսությամբ կարողանանք մեր փրկության ճանապարհը հարթել եւ մեզ քրիստոնյաներից հենց այդ իրականությունն էլ շրջապատում է, մենք Աստվածամոր բարեխոսությունն ենք խնդրում մեր աղոթքներում նաև եւ մեր եկեղեցուն շատ հատուկ է վերաբերմունքը Աստվածամորը, որը վկայում է նաև այսօրվա իրականությունը մեր եկեղեցական տոնացություն։ Առաջին անգամն է բախտավորություն ունենք, որ Աստվածածին Էջմիածին գտնվենք։ Մենք Լիբանան Բիգֆայայի Աստվածածին վանքի մեջ կնշենք շաբաթ երեկոյան, բադարակը գլա եւ խաղողորտնեկը նորեն հոց բազմությամբ հաջելի է Ճիշտ հոսը լալ այսօրը, այսինքն Էջմիածնի մեջ եւ տեսնել որքան հավատացյալներ դակամին իրենց հավատքին գանքուն են եւ ամուր գբային իրենց հավատքը եւ գհավադան Մայրաթորի ուժին եւ խլան եկեղեցին գողքին լան ինչպես որ եկեղեցին մեր գողքին է եւ հայրաբեդին գողքին լալ, որովհետեւ ինքն է մեր հայրը։ Միածնաէջ տաճարում պատարագիչ Սրբազան հայրը հավատացյալների հետ խոսեց Աստվածածնի վերափոխման խորհրդի, հավատքի եւ այն սիրո մասին, որը փոխհատուցում կամ վարձատրություն չի ակնկալում։ Սուրբ Կույսի կյանքն ու կերպարը ներկայացնելով որպես մայրական սիրո եւ նվիրումի բարձրագույն օրինակ, Սրբազան հայրը կանանց մայրերին պատգամեց առաջնորդվել Աստվածամոր օրինակով։ Հայկազուն Սրբազանը հորդորեց մայրերին ամեն ժամ ուշադիր լինել իրենց զավակների նկատմամբ, հոգատարությամբ ու սիրով կրթել եւ դաստիարակել, սերմանելով քրիստոնեական բարձր արժեքներ։ Աստվածամայրը մեզ համար ոչ միայն մեր բարեխոսն է, այլ հավատքի մեր բացառիկ կերպարը, մայրության այն գեղեցիկ սիմվոլը, ով իր ապրելակերպով, իր բնույթով մեզ սովորեցնում է վստահել ցանկացած իրավիճակում Տիրոջը, անգամ երբ չգիտենք ճանապարհը։ Օրինակ ծառայի մեզ այս տոնը ու մենք էլ վերափոխվենք։ Յուրաքանչյուրիս մեջ մենք յուրաքանչյուրս մեր մեջ վերափոխվենք։ Էլ ավելի դեպի Աստված։ Տիրամոր խորհուրդը մեծ է, շատ մեծ է։ Շնորհավորում եմ բոլորիս։ Տոնական պատարագի ավարտին հայրապետական թափորը մեծաթիվ հավատացյալների ուղեկցությամբ շարժվեց դեպի Սուրբ Տրթատ բաց խորան։
Սուրբ Տրթատը կառուցվել է 2001 թվականին։ Մեծահանդես ու բազմամարդ արարողությունները կատարվում են հիմնականում բաց խորանում, որպիսի բոլոր ուխտավորները հնարավորություն ունենան հետևելու եւ մասնակցելու օրվա խորհրդին։ Հայոց Հայրապետը խաղողի օրհնության կարգ կատարեց։ Եկեղեցական ավանդության համաձայն խաղողը մյուս պտուղներից առավել է օրհնվում, քանի որ Քրիստոս իրեն համեմատել է խաղողի որդի հետ, ասելով. «Ես եմ ճշմարիտ որդատունկը»։ Օրնեսի և սրպեսի ողկույզս խաղողույս այս նշանա։ Նախ գոհություն մատուցվեց Աստծուն այգիների ու անդաստանների բերքի համար, ապա հոգևոր դասը աղոթքներով Տիրոջ օրհնությունը հայցեց տաճարին ընծայված պտուղների համար, միաժամանակ խնդրեց բարեխոսությունը Սուրբ Աստվածածնի, ում միջոցով մեզ տրվեց կյանքի և անմահության պտուղը՝ Քրիստոս։ Լավատեսությամբ շարունակեք շենացնել մեր երկիրը, Հայոց Հովվապետը դիմեց իր աշխարհասփյուռ ժողովրդին։ Սիրելի բարեպաշտ հավատավոր զավակներ, առաքելական մեր Սուրբ եկեղեցու, կատարեցինք խաղողորհնության կարգը, օրհնեցինք խաղողի ողկույզները եւ այն այգիներն ու անդաստանները, որտեղից առաքվում են, բերվում են պտուղները իվայելում են մեր ժողովրդի։ Միաժամանակ հայց եւ աղոթք առ Աստված բարձրացրեցինք, որպեսզի Սուրբ Աստվածամոր բարեխոսությամբ առատորեն հեղվեն շնորհներն ու օրհնությունները մեր կյանքին։ Մեր կյանքը դառնա պտղաբեր, բարությամբ ու բարիքներով։ Եվ մենք մեր ժողովրդի զավակունք ի Հայաստան եւ Իսփյուռս լավատեսությամբ, հույսով ու հավատքով շարունակեն արարել, շենացնել մեր հայրենիք եւ բարոր դարձնել մեր ժողովրդի կյանքը, որպեսզի կարող լինենք մշտապես հեռու բանել ժամանակների մատուցած բոլոր փորձությունները մեզ եւ կարողանանք կերտել լուսավոր, բարոր, երջանկաբեր ապագան մեր ժողովրդի համար։ Թող Տիրոջ սերը, շնորհը եւ օրհնությունը միշտ լինեն ազգիս զավակների հետ այսօր եւ հավիտյանս ամեն։ Արարողությունից հետո խաղողը բաժանվեց ժողովրդին, որպեսզի օրհնված պտուղը բարի գործերի առատություն բերի։ Հավատացյալները նորին սրբության շուրջ համախմբված հայրական օրհնություն էին հայցում հույսով ու լավատեսությամբ տուն դառնալու եւ օրհնությունն իրենց ընտանեկան հարկեր տանելու համար։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Սուրեն Տեր-Գրիգորյան, Եկեղեցական կյանք։ Տեղերի վանքի կիրակնօրյա զանգերն ավետում են հոգևոր հանդիսության մասին։ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնն է։ Սուրբ Պատարագի արարողությանը հետևելու է նաև խաղողի օրհնության գեղեցիկ կարգը։ Տեղերի Սուրբ Աստվածածին եկեղեցում խաղողորհնեկն ավանդաբար սկսվում է դեռևս նախօրեին։ Շաբաթ երեկոյից եկեղեցի են գալիս հարյուրավոր ուխտավորներ Հայաստանի տարբեր մարզերից, մայրաքաղաքից, նաև Սփյուռքից։ Եկեղեցական ավանդության համաձայն, երբ Սուրբ Կույս Մարիամը ննջեց, նրա մարմինը դրվեց ժայռափոր քարանձավում։ Քրիստոս երկնային զորքերի ուղեկցությամբ իջավ երկիր, վերցրեց իր մոր մարմինը, այն չթողնելով հողին, եւ վերափոխեց երկինք։ Աստվածամոր վերափոխման հիշատակումը մեր եկեղեցու տոնացույցում առանձնահատուկ տեղ ունի։ Տոնը տաղավար է, տարվա 5 տաղավար տոներից մեկը։ Տեղերի Սուրբ Աստվածածնում տոնական պատարագը մատուցեց հոգևոր հովիվ Տեր Մխիթար Քահանա Ահարոնյանը։ Աստվածածնի վերափոխման տոնը նաև տեղերի վանքի ուխտի օրն է։ Տեղեկություններից իմանում ենք, որ այս վանքի միշտ ուխտի օրվան ոչ միայն ուխտավորներ են եկել այստեղ գիշերակացով, այլ նաև տեղի սովորույթին համաձայն գաթա է թխվել, կլոր գաթա կամ կոչում են թոների գաթա եւ բաժանվել է ուխտավորներին։ Տարածաշրջանում
այն բացառիկ վանքերից է, որ ուխտավորները գալիս են գիշերը քնում վանքի բակում, վանքի մեջ, եւ ամբողջ գիշեր աղոթք է արվում, հսկում է արվում, սաղմոսներ են ընթերցվում, ժամերգություններով մենք փորձում ենք լցնել մեր հավատացյալների կյանքը եւ նրանց տալ օրվա խորհուրդը, այնուհետև սաղմոսներ ընթերցելով հավատացյալները մեկը մյուսին հաջորդելով այսպես ամբողջ գիշեր մրմունջով աղոթք է արվում։ Այդպես ժառանգվել է։ Սուրբ Մարիամ Աստվածածին վանքը կառուցվել է 13-րդ դարում։ Ժողովուրդը վանքին Դղեր անունն է տվել, տարածքում աճող բուժիչ բույսերի եւ բժշկության բազմաթիվ դեպքերի պատճառով։ Վանքի զորության մասին վկայություններ կան նաեւ մեր օրերում։ Այն զույգերը, ովքեր որ ամուսնացած են, երկար տարիներ զավակ չունեն, այն մարդիկ, ովքեր որ ունեն տարատեսակ հիվանդություններ, եկել են այստեղ եւ իրենց աղոթքով համալրել ավետարանի այն խոսքին. երբ բախեցիր եւ չբացվեց, երբ փնտրեցիր եւ չգտար, երբ խնդրեցիր եւ չտրվեց։ Ուխտավորները այստեղ գալիս են ընտանիքներով Սուրբ Աստվածածնի օրհնությունն ու բարեխոսությունը հայցելու։ Շատերի ընտանեկան պատմության կենտրոնում է վանքն ու նրա զորավոր ուժը։ 10 տարի ես արդեն գիշերակաց եմ մնում իմ եկեղեցու մեջ ու ամեն կիրակի հաճախում եմ պատարակներին։ Շատ սիրում եմ իմ գյուղը, շատ սիրում եմ եկեղեցին, շատ զորավոր եկեղեցի է, շատ անձամբ մեր ընտանիքում իմ տեքոր տղան չէր ունենում երեխա երկար տարիներ, այս եկեղեցիով ինքը ունեցավ, միշտ գալիս են, երբ փոքրիկն էլ է գալիս։ Հատուկ նպատակով եմ եկել, ճիշտն ասած, հիվանդներ ունենք, եւ քույրիկս, եւ ամուսինս, անընդհատ ամեն կիրակի ես պատարակներին պարտադիր մասնակցում եմ, հենց այսօր էլ այդ նպատակով էլ եկել եմ, իրանց անուններն էլ գրել են, որ Տեր հայրը պետք է էլի օրհնի։ Տեղեր կամ Դղեր գյուղը անբնակ է։ Դղերցիները ժամանակի ընթացքում տեղափոխվել են Պրոշյան համայնք, բայց ամեն տարի այս օրը բոլորը հավաքվում են եկեղեցում, մասնակցում ուխտ պատարագին, ապա խաղողի օրհնությանը։ Մի գեղեցիկ ավանդույթ կա, այսպես բառակապակցություն ասում է, ով է այն կինը, որ երբ որ համադամ սեղան բացի եւ մրգերով լի վազը դրվի սեղանին, արդյոք նա խաղողը կդնի վազի ներքևում եւ մրգերը շարի վրան, թե խաղողը կդնի մրգերի վրա։ Այսինքն, երբ որ մրգերը շարվում են, նոր խաղողը փռվում է մրգերի վրա եւ որպես թագուհի այդպես է հանդիսանում խաղողը ամբողջ սեղանակիցներին, որպես հատապտուղների թագուհի եւ բացի դա խաղողի հյութն է, որ դառնում է տիրոջ կենարար արյուն։ Երեխաներս դրսում են ապրում, ուխտեմար է, որ ամեն տարի իրենք ամառ գալիս են Հայաստան, ուխտեմար է, որ առողջ մնան, անփորձանք մնան, երջանիկ լինեն, եկեղեցու զորության մասին իմանալով առաջի անգամ փորձում ենք, որ երեխեքին դրսում գտնվելով հանդերձ կարողանանք մեր արմատներին, մեր արժեքներին ծանոթացնենք, չկորցնենք։ Հավատացյալները ձգտում են նմանվել Տիրամորը, լինել հեզության, սիրո, համբերության, հավատքի ու մայրական նվիրվածության օրինակ, այդ դժվար ճանապարհին հայցելով հենց Աստվածամոր բարեխոսությունը։ Ես շատ փոքր որ այդ օրինակը վերցնեմ իրանից, բայց մաքսիմալ փորձում եմ մաքրել հոգիս եւ լինել իրա նման մաքուր, որը որ դժվար երևի կլինի ցանկացած կնոջ համար։ Ես ինքս էլ մայր եմ, ունեմ 2 որդի ու աշխատում եմ զավակներից դաստիարակել նրանց, որ մեծանան որպես հայ քրիստոնյա։ Սուրբ Աստվածածնում հանդիպեցինք նաև առաջին անգամ վանք եկած ուխտավորների։ Նրանցից մեկին գրավել էր վանքի 4 Արագած, Արարատ, Հատիս եւ Արա լեռներով շրջապատված լուսանկարը։ Սփյուռքից ժամանած մեր հայրենակիցները խոստովանում են, որ եկեղեցում իրենց հարազատ տան պես են զգում, որտեղ մշտապես վերադառնալու ցանկություն է առաջանում։ Ես էլ ինպես առաջին անգամ եմ ստեղ մնացել, ոնց որ գիշերը իմ համար էդի նոր զգացողություններ էր ու ոնց որ կարելի ասել մի օր մնալ վանքում իմ համար էդի նոր բաներ ու ես սաղ կյանքս կհիշեմ այս օրը։
Պատարագի ավարտին ուխտավորները ճաշակեցին օրհնված խաղողը և օրհնության բերկրանքը հասցրեցին իրենց ընտանեկան հարկեր։ Նարէ Շավինյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։ Արարատյան դաշտը հարուստ է խաղողի այգիներով և բոլորն էլ գրեթե զբաղվում են։ Ավանդության համաձայն նաև մեծ հնձաններ են ունեցել Արարատյան դաշտի ժողովուրդը, սա եղել է Արտաշեսյան դինաստիայի կենտրոնը վերջիվերջո։ Բոլորս գիտենք հայտնի խաղողի ավանդությունը, գինու ավանդությունը, որ մեծ զարգացում է ունեցել Արարատյան դաշտավայրում։ Մարդիկ իրենց ամբողջ աշխատանքն ու տնքնաջանությունը դնում են հենց այդ այգիների մեջ։ Իրենց քրտնիքը, իրենց ամեն ինչը ու հենց այնտեղից սկսվում է այդ սերը հողի մեջ ու այդ հողից ստանում ենք մենք բերքը։ Ու այսօր մենք այս խաղողը բերել ենք եկեղեցի, ասուն նախ եւ առաջ շնորհակալություն հայտնելու այն Արարատ բերքի համար, որը մեզ ինքը տալիս է, ու խնդրենք իրանից այն օրհնությունը, որ օրհնի այդ բերքը։ Հայոց եկեղեցիներում նշում են Սուրբ Մարիամ Աստվածածնի վերափոխման տոնը։ Խաղողագործությամբ հայտնի մեր երկրում մարդիկ եկեղեցիներից վերադառնում են օրհնված խաղողով։ Տերը խաղողի որդը ամենազորավոր ծառերից ավելի վեր բարձրացրեց, իրեն խաղողի որդը անվանելով։ Ես եմ ճշմարիտ որդատունկը։ Քրիստոս վերնատանը խորհրդավոր ընթրիքի ժամանակ գինին խաղողի արյունը իր փրկական արյան նյութը դարձրեց եւ իր ձեռքերի մեջ վերցնելով օրհնեց, ասելով. «Սա է նոր ուխտի իմ արյունը»։ Մեր եկեղեցում խաղողօրհնեքը կատարվում է Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնին։ Վերափոխումը խորհրդանշում է Տիրամոր երկրային կյանքից հավիտենական կյանք փոխադրվելը։ Վերափոխման տոնը նշեցին նաև Արարատի մարզի Կանաչութ համայնքի Սուրբ Գևորգ եկեղեցում։ Աստվածամոր վերափոխման տոնի առիթով պատարագ մատուցեց Մասյացոտնի թեմի առաջնորդ Ռուբեն եպիսկոպոս Զարգարյանը։ Սրբազան հայրը սուրբ գրային մեկնություններ արեց, զուգահեռներ անցկացրեց մեր ժամանակների ու քրիստոնեության հաստատման ժամանակաշրջանի միջև, խոսեց սիրո զորավոր ուժի մասին։ Այսօր էլ անհնար է թվում մտածել այն Աստծո մասին, ով ստեղծեց մարդուն, դարձավ մանուկ եւ այնուամենայնիվ աշխարհի ճշմարիտ Տեր։ Այսօր եւս այս վիշապն անպարտելի է թվում, բայց այսօր եւս ճշմարիտ է մնում, որ Աստված ավելի զորավոր է, քան վիշապը, որ հաղթում է սերը եւ ոչ թե եսասիրությունը։ Մենք չենք օրհնում խաղողը, որ այն ավելի քաղցր լինի կամ սեղանը նյութական բարիք ունենա։ Եկեղեցին խնդրում է օրհնել այգիները, պահպանել դրանք հողմերից, կարկուտից ու ամեն աղետից։ Այս ամենի խորքում ավելի մեծ խորհուրդ կա։ Խաղողօրհնեքը մեզ սովորեցնում է աշխարհին նայել որպես Աստծո պարգևի, նշեց Ռուբեն եպիսկոպոս Զարգարյանը։ Մասյացոտնի թեմի այս հովվությունում 6 գյուղ կա։ Հոգևոր սպասավորը Տեր Բենյամին Քահանա Ծատուրյանն է։ Նրա ծառայության զգալի մասն անցել է Արցախում, ներկայում այստեղ է սպասավորում։ Հոգում է Կանաչութ, Այգեստան, Դեղցուտ, Վարդաշեն, Մրգանուշ, Գետազատ համայնքների բնակիչների հոգևոր կարիքները։ Պատարակներ է մատուցում հոգևոր զրույցների շուրջ մեկտեղում մարդկանց։ Մենք հավաքում ենք, միասնաբար խոկում ենք կատարում մեր հավատացյալների հետ, միասնաբար աղոթում ենք մեր երկրի խաղաղության, մեր եկեղեցի շինության, ամրության եւ մեր զինվորների ծառայության, բարի ծառայության համար։ Այս ամենը քրիստոնեական կյանք է, որ պետք է կատարեն յուրաքանչյուր քրիստոնյա եւ մենք այդ մասն ու բաժինն ենք կազմում քրիստոնեական կյանքի։ Կանաչութի Սուրբ Գևորգ եկեղեցում գործում են երիտասարդաց ու տիկնանց միություններ, ժամանակի հետ եկեղեցական համայնքը համալրվում է նոր անդամներով։ Նոր ենք տեղափոխվել այստեղ եւ այսպես ասած մի քանի շաբաթ է ինչ այցելում եմ Սուրբ Գևորգ եկեղեցի, կարող եմ ասել, որ Սուրբ Գևորգ եկեղեցին իմ կյանքում իրապես շատ բան է փոխել, քահանայի մոտեցումը, համայնքը, ամեն ինչ այստեղ այնքան ջերմ ու լավ է, որ առավել շատ է այնպես անում, որ մեր կյանքը դեպի Աստված այլ ավելի մեծ լինի եւ ամեն այսպես ասած մեր քայլը ավելի գիտակցված եւ ավելի մեծ սիրով կատարենք ամեն Կիրակի այստեղ մասնակցում եմ պատարագի, ինչ տեղափոխվել ենք այստեղ մասնակցելով պատարագներին իմ հոգեվոր կյանքում այս փոփոխություններ եմ տեսել ու սկսել եմ աշխատել իմ հոգեվոր կյանքի վրա, որը որ ինձ մեծ կայունություն է բերել
Հոգևոր կյանքը Սուրբ Գևորգ եկեղեցում շատ բազմազան է եւ բարելավված, այս վերջի ժամանակներում ավելին, քանի որ երիտասարդությունը ել ավելի շատ է մասնակցում պատարակների ու ել ավելի շատ սկսել են քիրը վրա աշխատել հավատքի տեսանկյունից։ Մասյացոտնի թեմի առաջնորդ Ռուբեն եպիսկոպոս Զարգարյանը քարոզխոսության ժամանակ իր գնահատանքը հայտնեց Սուրբ Գևորգ եկեղեցու դպրաց դասին, երգչախմբին, հոգևոր հովվին, գոհունակությամբ դիմեց համայնքի անդամներին եւ ուխտավորաբար Սուրբ Գևորգ եկածներին։ Թող ձեր տները լինեն խաղաղությամբ լի, ձեր երեխաները ապահով ու հուսավոր ապագայով, ձեր այգիները բերքառատ, ձեր աշխատանքը օրհնված, իսկ ձեր սրտերը Աստծո ներկայությամբ լի։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Արարատի մարզի Ղուկասավան համայնքի Սուրբ Մարիամ Աստվածածին խոնարհված ու վերականգնվող եկեղեցում աղոթք քնչեց, խաղողոտներ կատարվեց։ Այս սրբավայրի մասին հստակ տեղեկությունները շատ չեն, հայտնի է, որ 1890-ականներին գործող եկեղեցի է եղել։ 4 տարի առաջ Վաչե Թոփուզյանը նախաձեռնել է եկեղեցու պատմական շերտերի ուսումնասիրման ու վերականգնման աշխատանքները։ Նրա շուրջ մեկտեղվել են համախոհներ, հարազատներ։ Նպատակը որ ժողովրդի ոտքը արդեն ետ վարժվի թեպի եկեղեցու բակ։ Այո, տարիները վեր տեսնում են վերականգնվում է, քարի վրա ավելանում է։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում աղոթքի են կանգնել Ղուկասավանի ու շրջակա գյուղերի բնակիչներ։ Խաղողորմներ կատարեց Մասյացոտնի թեմի առաջնորդ Ռուբեն եպիսկոպոս Զարգարյանը։ Խոնարհված, բայց վերականգնվող եկեղեցում աղոթքի կանգնելը խորհրդանշական է, անկում ու հնարավորություն վերելքի, ասաց Սրբազան հայրը։ Նա երախտագիտություն հայտնեց մարդկանց, որոնք նախանձախնդիր են եկեղեցու վերականգնման գործում։ Իսկապես Ղուկասավանը արժանի է, դուք արժանի եք ունենաք այսպիսի հրաշալի տաճար, որ մեր նախնիներն են կառուցել, ունենաք վերականգնած, որպեսզի լինի ձեզ համար աղոթքի տուն։ Եվ ես աղոթում եմ եւ հույս ունեմ մեծ, որ այս տաճարը առաջիկայում Աստծո օգնությամբ, ձեր համագործակցությամբ ուրեմն իր դռները կբացի, վերականգնված, իր հոգևոր շքեղությամբ։ Այս տարածքում հնագիտական աշխատանքներ են տարել Արտակ Գնունին եւ Լևոն Մկրտչյանը, վերականգնման նախագիծը հեղինակել է ճարտարապետ Ամիրան Բադիշյանը, նախագծի վերահսկման աշխատանքներ է տարել Կարեգին Կնյազյանը։ Ղուկասավանը Տեր Գրիգոր Քահանա Գրիգորյանի հովվության ներքո է։ Ամեն եկեղեցի որ կառուցվում կամ վերակառուցվում է, քարեղեն նյութեղեն տաճարի զուգահեռ կամ նյութեղեն տաճարից առաջ պիտի հոգևոր եկեղեցին կառուցվի եւ կարծում եմ ես հենց այդ նպատակին էր ծառայում, այսինքն այս համայնքում, այս գյուղում հոգևոր եկեղեցի կառուցելու, այսինքն տաճարը աղոթքով լցնելու, հոգևոր մթնոլորտով լցնելու։ Եկեղեցին կառուցվում է, այսպես ասեմ, կոպեկ առ կոպեկ, այսինքն ամեն փուլում Աստված հասցնում է եւ բոլոր բարի գործերը այդպես են։ Ուղղակի մարդիկ նախաձեռնել են իրենց կարողություններով, իրենց հավատքով, իրենց նվիրումով, իրենց աղոթքով եւ Աստված էլ օրորի վրա, ուրեմն այդ ամեն միջոցները, ամեն դռները, այսպես կարելի ասել, բացում է եւ եկեղեցու շինարարությունը մեր աչքերի առաջ ուղղակի առաջ է գնում։ Տեղաբնակականատեսները պատմում են, թե ինչպիսին էր եկեղեցին խորհրդային տարիներին։ Երեխաժամանակ նրանք տեսել են սրբավայրի պահեստի վերածվելը։ Հիմա ուզում են Սուրբ Մարիամ Աստվածածինը տեսնել կանգուն եւ վերահսկված։ Իմ նպատակն է, որ հասցնեմ այն նպատակին, որ եկեղեցին աշխատի, ունենանք մեր հնությունը, ասենք մեր երեխեքի, մեր թոռների համար։ Ասենք հերս նանդամ ներսում եղել, որ փլվել է իմ հոր վրա մի հատ արյան հետք չի եղել։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։